կապսուլատնակը ոչ մի օր ազատ չի ունենում։ Այդ նշանակում է, որ դու շուտով կարաս ունենաս շատ թույն եւ հաջողված բիզնես։ Ինչի, որովհետեւ այս տնակը վաճառվում է։ Այս կապսուլա տնակ իր յուրահատկությամբ, էքսկլյուզիվությամբ տարբերվում է բոլոր եղած կապսուլա տնակներից։ Ինչի, որովհետեւ մի հատ նայեք, ամբողջ այս տնակը լուսավորվում է LED լուսավորության համակարգով, ինչպես նաև smart home է համարվում։ Տեսեք, կարողանում ես այս տարբերակով լույսերը անջատել, միացնել, ինչպես նաև վարագույրները ինքն իրան բացվում, փակվում են, շատ սենց smart բաներ ունի էլի այս կապսուլա տնակը, գույքով, տեխնիկայով, ամեն ինչով հագեցած է։ Ունի անհատական գազ, ջուր, լույս, էս էլ խոհանոցային հատվածն է, շատ սիրուն, կոմպակտ, էս զույգերի ամենասիրած տեղն է, նշանակում է դուք տարվա մեջ ոչ մի ազատ օր չեք ունենալու, ինչն է շատ Հայաստանում զույգերը։ Էս հատվածում էլ ննջարանն է շատ հարմարավետ, ի դեպ մոռացա նշեմ, որ հյուրասենյակի վերևի հատվածը նաև բացվում է, կապսուլա տնակը ամբողջությամբ գտնվում է անտառի ներսում, չկա էլ ոչ միտեղ սենց բան, իսկ տեսարանը ֆանտաստիկ ծաղկաձորյան տեսարանն է։ Այստեղ ճիշտ է փոքր, բայց շատ սիրուն կահավորված սանհանգույց ունենք, տեսեք ինչքան սիրուն է այս հայելու հատվածը հատկապես, գույքը եւ տեխնիկան ամբողջությամբ նորն են, դուք ոչ մի բան այստեղ չեք ավելացնելու, ճաշակի հարց է, բայց ինձ թվում է դուք կվստահեք մեր ճաշակին։ Դե բակային հատվածը իմ ամենասիրելին է, որովհետեւ տեսեք ինչ սիրուն գիրլյանդաներ են ամբողջությամբ, այս հատվածում ունենք փոքրիկ տաղավար, լավ, վաճառում ենք այդ բարբիքյու սարքն էլ մեզնից ձեզ նվեր, որ ձեր հյուրերը ուտեն, կշտանան, ձեզնից էլ գոհ մնան։ Հողատարածքի ընդհանուր մակերեսն էլ 585 քառակուսի մետր է։ Այնպես որ հարցերի, մանրամասների համար գրում եք մեզ, գալիս եք, առնում եք այս գործող բիզնեսը, դզվում եք։